Ճարտարապետության և քաղաքաշինության վարչությանը սխողան 181 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթին։ Պարոն Ավինյան, շաբաթվա ընթացքում ուզգայացրել վարչությունը 1401 գործ, ընդգրկվել է 1435-ը։ Պարոն Ավինյան, ժամկետած 5 գործերից փակել են կասերվատությամբ 4487-ը, որը կազմում է ընդհանուր 90%-ը։ Այս պայմանությամբ պարոն Ավինյան, ժամկետած գործերի թիվը կազմում է 516, որը կազմում է ընդհանուր 10%-ը։ Շաբաթվա ընթացքում նաև մշակել են 129 դրական զրկացության փաթեթ որոշման նախագիծ, այս պայմանությամբ հագածերի թիվը կազմում է 650։ Շնորհակալ եմ, պարոն Մուրադյան, և անկեղծ ուզում եմ իմ գոհունակությունն արտահայտել այն աշխատանքով, որ կատարել եք դուք և ձեր վարչությունը, այն ծավալի աշխատանքով, տարիների դիմումները առաջ է տվել ու նվազագույնը ձեր վարչության շրջանակներում, հիմա մնացել է միատել այդ քաղաքապետանում պտտվի դուրս գա, և կարծում եմ այդ պրոցեսում էլ պարոն Մարգարյան մեզ մի փոքր ավելի ժամկետային սահմանափակումներ ա պետք դնել, որովհետև պարոն Մուրադյան ինձ վարչությունը տենց անկախ կղզյակ չի էլի, իրենք իրենց աշխատանքը արել են, հետո մի հատ էլ քաղաքապետարանը երկար պարակ չպտի քննարկի, պետք է պրոցեսները մաքսիմալ արագացնել, և այն ինչը որ կամ միգուցե լիազորությունների վերաբաշխում անենք, որ 150 միլիոն ինստանցիայից բոլոր թղթերը չանցնեն, որովհետև արդեն այն ինչ որ որոշվել է, երևի մի 15 անգամ քննարկվել է, և հետևապես նաև քաղաքապետարանի արդեն հիմա մեր այս հատվածում ներքին փաստաթղթաշրջանառույթը, ես դեմ 500-ից ավել ինքնակամ շինությունների օրինականացման դրական եզրակացություններ ունեք տված, պարոն Մուրադյան։ Պարոն Ավինյան, 650 այս պահին։ 650, այդ 650-ից քանի՞ցն է դուրս եկել քաղաքապետարանից։ Պարոն Ավինյան, այս պահի դրությամբ, այսինքն շաբաթվա դրությամբ ունենք մոտավորապես 60 քաղաքապետի որոշում։ Սա խնդիր է, արելի գործընկերներ, և հետևապես չի կարող լինել այնպես, որ ես հանձնարարականը տամ պարոն Մուրադյանից և պարոն Մուրադյանը իրենց խնդիրը կատարեն, և հետո քաղաքապետարանում մենք մի 10 վարչությունով սկսենք քննարկել դա։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Պարոն Ավինյան, ինձ թվում է, որ պետք է այդ տարբերակ անպայման դիտարկել վարչությունը առհասարակ, այսինքն վիզաների քանի վարչություն է գնում, այդ ուսումնասիրության հիմքը կարծում եմ պետք է հանդիսանա ուսումնասիրեն քանիսն է, որովից է դիտարկման վերադարձել, այսինքն բովանդակային, որ գնում է վիզայի միջինում շատ դեպքերում ինչ-որ դիտարկում լինում է, թե չէ, եթե չի լինում ուղղակի ավելորդ օղակա այդ շղթայի մեջ կարելի է հանել, բայց կարծում եմ պետք է մի հատ այդ վիճակագրությունը նայենք, այսինքն ունենում է ֆորմալ ուղակի, այսպես ասած, դրականն է տալիս առանց մեկնաբանության, նվազեցրեք այդ մարդկանց քանակը հնարավորինս, եւ այդ ծավալներ բյուրոկրատիան, ասենք մենք ասում ենք բյուրոկրատիայի դեմ պետք է պայքարենք, մենք ավել բյուրոկրատիա ենք ստեղծել, այնտեղ խնդիրը լուծեցինք, դրականներով ստացել ենք 650 հատ, հիմա այդ դրականները գրկել ենք ու իրարենք ուղարկում կարծիքների։ Եթե այդպես է, նշանակ պետք է բանալ։ Այդպես է, խնդրեմ, պարոն Մարգարյան։ Պարոն Ավինյան, գործընթացը ըստ էության այդ դրականների ավարտին է մոտեցել, և կարծում եմ ստեղ հավաքված են բազմաթիվ խնդրարույց գործերի իրավական տեսանկյունից, և իրավական վարչության դիրքորոշումը շատ կարևոր է։ Մենք շատ չէ, ապագա 1-2 շաբաթվա ընթացքում այդ բոլորը կմաքրենք։ Իսկ ընթացքում 2 շաբաթվա ընթացքում պայմանավորվենք, որ պարոն Մաչյան, 650-ը ֆիլտրեք, ասենք լավ, մեր 2%-ը խնդրահարույց կլինի, դրանք էլ չեք տա, կմերժեք, բայց մնացածը տվեք, անցնենք առաջ։ Այո, պարտադիր։ 2 շաբաթվա ընթացքում։ 650-ն ավելանալու է 650։ Ինչ 650-ն դեռ դառնա ավելի, պարոն Ավինյան։ Ինչքան, դե տակը ինչքան է մնացել, մի 500 ունենք, մոտավորապես մի 150-ի, այդպես ասած, մեր հաշվարկով ամբողջ իրենց ծավալը։ Հիմա այս մարդիկ փաստացի տարիներ, տարի ավելով կուտակված դիմումները իրենց մոտից 2-ը, քանիքան 2 ամիս կա, պարոն Մուրադյան, 2.5, մոտ 2 ամիս, պարոն Ավինյան։ 2 ամսվա ընթացքում 5700 ժամկետած դիմումները մաքրեցին, որ հիմա էլ քաղաքապետարանում կենտրոնացված մենք սկսենք այդ ժամկետները ձգել։ 2 շաբաթ եկեք պայմանավորվենք, պարոն Մաչյան։ Հաջորդ։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին սոհական 194 զեկուցել կադաստրի կոմիտեի համատեղ Երևանի սահմանների ճշտման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, քաղաքաշինություն փոխվել է նորը, բաղադրիչ։ Խնդրեմ։
Պարոն Ավինյան, զեկուցում որ 26/05/2025 թվականին կադաստրի կոմիտեի կողմից 698 որոշման կադաստրային քարտեզներով մարկա վարչակազմ սահմանների համապատասխան ուղումները կատարելու գրության առնչությամբ ուսումնասիրություն մեր համապատասխան մասնագետների կողմից Կոտայքի մարզի Գառնի և Արագածոտնի մարզի աշտարակ խոշորացված համայնքների սահմանների վերաբերյալ դիտողություններ և առաջարկություններ չունենք։ Իսկ Կոտայքի մարզի Ջրվեժ համայնքում հարկախնդիրների համար առաջարկել ենք համատեղ քննարկում Մնացած Աբովյան Նոր Հաճեն Եղվարդ Փարակար մարզի Սարտաշատ խոշորացված համայնքները գտնվում են քննարկման փուլում։ Ժամկետ կասեք, որով որ ֆիքսենք, որ աշխատանքը կատարված է։ Ես առաջարկեմ երկու շաբաթյա պարբերականությամբ զեկուցել։ Շատ լավ, եկեք ֆիքսենք երկու շաբաթյա պարբերականությամբ։ Գիտեմ, որ շատ լավ պարոն Թոմասյանը ինձ հետ կադաստրի կոմիտեի ղեկավարության հետ շատ լավ աշխատանքը տարվում է, բայց մի քիչ տեմպ տանք այս աշխատանքին նույնպես, որովհետև իրականում սա չերևացող հատված է, բայց շատ կարևոր հատված է, որպեսզի մենք քարտեզային համադրումների խնդիր և տարատեսակ խնդիրներ են, որ քաղաքապետարանը ուղարկում է կադաստր, կադաստրը հետա ուղարկում քաղաքապետարան, այս հիմնարար խնդրի լուծմամբ կսկսենք լուծել։ Եվ հետևապես համաձայն եմ երկու շաբաթվա պարբերականությամբ զեկուցենք հարցի վերաբերյալ հաջորդը։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին սկողական 195 ձեռնարկել համապատասխան միջոցներ քաղաքաշինական ծրագրերը էլեկտրոնային GIS համակարգով կազմակերպելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, GIS համակարգի ուղղությամբ բոլոր նախապատրաստական աշխատանքները իրականացված են, սպասում ենք լիցենզիայի փոխանցմանը և մեկնարկենք արդեն իրական ռեժիմում աշխատանքները։ Ժամկետը սպասում ենք հունիս ամսվա վերջ, հուլիս ամսվա սկիզբ, այսինքն եթե մյուս զեկուցմանը չէ, մյուսին կզեկուցենք դրական արդյունքների մասին։ Շատ լավ, եկեք 3 շաբաթ հետո ֆիքսենք, որ 3 շաբաթով երկարացնում ենք հանձնարարական հաջորդ։ Քաղաքաշինական գործունեության հատուկ արգավորման ծրագրերի բաժնի քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարին Երևան ջրօգտագործողների ընկերությանը սկողական 71 համատեղ ուսումնասիրել Դավթաշեն վարչական շրջանում բնակելի թաղամասի կառուցման աշխատանքների արդյունքում կառուցապատողի կողմից ոռոգման համակարգի սպասարկման համար առաջացրած խոչընդոտները և զեկուցել։ Պարոն Ավինյան, տեղեկացնում եմ, որ ոռոգման ջրագծի սպասարկման խոչընդոտ իրականացնելու նպատակով կառուցապատող ընկերությունը պարտավորվել է խողովակաշարը վերատեղադրել։ Շատ լավ, իսկ ասել են ժամկետում։ Ժամկետներ չեն ֆիքսվել, բայց ավարտական ակտի տրամադրման փուլում ևս մեկ անգամ կքննարկենք։ Շատ լավ, եկեք համարենք կատարված, բայց ավարտականի փուլում պարոն Առաքելյան հստակ արձանագրենք, որ սա պարտավորություն է, որ վերցրել է կառուցապատողը, պարոն Ասատրյան։ Շատ լավ։ Thank you.